ներտային համրա ճանաչ, երկիչներ, լավ աղբերներ, բոլորի կողմից, ժողովրդի կողմից սիրված եւ հարգված։ Եվ ես այս պահին ուզում եմ ներկայացնել մեր հումորիստ Արմեն Ավետյանին, երկրորդ բուրը ծաբարենք։ Բարի երեկո, սիրելի բարեկամներ, բարի երեկո տիկնայք եւ պարոնայք, ես նույնպես շնորհավորում եմ մեր նորապսակ զույգին, այն հրաշք զույգին, որոնք սովորականորը վերածեցին բոլորիս համար մի մեծ տոնի, ես շնորհակալ որ ես նույնպես գտնվում եմ, բայց ոչ բեմական արտաքին տեսքով, բայց այնուամենայնիվ կարևոր հասարակական ցավտեսը չափազանց ունեցող ժողովրդական տոներից մեկն է, եւ այդ պատճառով մեզ հյուրել եկել շնորհավորելու հանրապետության պաշտոնական այրերը, չնայած նրանց հետաքրքիր եւ անհետաքրքիր քարոզարշավների եւ ընդդիմախոսությունների։ Այնուամենայնիվ բարեկամներ, մեր երեկո ընթանում է բուրը, եւ ես այս հետաքրքիր հատվածում ուզում եմ ներկայացնել Հայաստանի Հանրապետության 7-րդ նախագահ Ռոբերտ Քոչարյան։ Ձեր ծափարությունները բարեկամներ, ամենի պատմի ծափարին, որպես արջերու մրցությունը չգիտես իշխում եմ։ Զորակալություն ծափարությունների, բացականչությունների և ոգևորության համար։ Սիրելի բարեկամներ, հարգելի հերերակիցներ, շնորհավորում եմ այսօրվա մեր նորապսակ զույգի հրսանիքը։ Սիրելի բարեկամներ, հարգելի հերերակիցներ, քանի որ հավաքված է լինում 10-ից ավելի մարդ, ի տարբերություն մյուսների, ինձ համար միտինգ չի։ Ես ուզում եմ այս հետաքրքիր առիթը օգտագործել եւ ներկայացնել մի ապրանք, որը պատմական է եւ պապերից ժառանգված։ Ավարտելով իմ պաշտոնավարման շրջանը, ես մինչ օրս հասցրել եմ վաճառել իմ տան մեծ կտոր ապրանքները։ Ուշադրություն, վաճառվում է նախագահի թախտան։ Թախտան Քավոր ջան, բերվածային ուսուցիչը թվականից ծորակալություն աշխիս թախտան զինվոր եկավ, աուցիոն է ծախում, թախտան բերել են իմ ուսուցիչը թվականից Հարավաղից անտերներով մաքսազերծված։ Թախտան ունի, ասեմ բարեկամներ, կրուիզ կոնտրոլ համատար, իսկ վերջերս արդեն կրիզիս կոնտրոլ համատար։ Հետարբերություն մյուս թախտաների, այս թախտան նաև ունի անվտանգության համակարգ, երապետով, տեղակալով, ու պլյուս դրան ունի նաև անվտանգության բանիշ։ Ասեմ, որ թախտան մի թիթիզ երևույթ են ունի, որ մի միշիտ ենք դրել առաջ տված առանց կադավ կրիպտ ուղության։ Թախտայի ապիվ կան թանթազա մաքուր կաշիա, սա ոչ ոցի կաշիա, ոչ բեգեմորդի, վստահեցնում է, որ թախտայի կաշի դա Մայքլ Ջեքսոնի կաշիվա։ Մահվանից հետո ես եմ ժառանգը։ Շնորհակալություն, ուշադրության համար։ Շնորհակալություն,